You're going home. Yay. Congratulations. Thank you. Եբ 33-ամյա Janet Mendes-ը մարտի 25-ին ժամանեց Նյու Յորքի Mount Sinai Morningside հիվանդանոցը, բավականին թթվածին չստանալու արդյունքում նրա դեմքը կապրավուն գույն է ստացել։ Նա հազիվ էր շնչում։ Կորոնավիրուսը լուրջ վնասել էր նրա թոքերը, նա ուներ ընդամենը 20 րոպե ժամանակ իր ընտանիքին զանգ արելու համար, հետո բժիշկները նրան քննաբեր դեղամիջոցներ արկեցին նրա կյանքը փրկելու համար։ Ես հիանալի հիշում եմ, որ նայում էի դեմքից և վախենում, հիշում է Janet-ը։ Mendes-ը 10 օր միացված էր թոքերի արհեստական աշխատանքն ապահովող սարքին, բժիշկները նրա մոտ արձանագրել էին արյան մեջ թթվածնի պատշաճ մակարդակի պակաս և այդ ուղղությամբ միջոցներ ձեռնարկել։ Հիվանդության պատճառով նրա ողջ մարմինը այտուցվել էր։ Ի վերջո նրանց հաջողվեց ապահովել թթվածնի պատշաճ մակարդակը ապրիլի 7-ին, Mendes-ը տեղափոխվեց վերակենտրոնացման բաժանմունքից, իսկ մի քանի օր անց դուրս գրվեց հիվանդանոցից։ Հիվանդանոցի աշխատակիցները ծափահարելով ճանապարհեցին Janet-ին, Միկին, ով 10 օր շարունակ արհեստական շնչառության սարքին էր միացած, այժմ ամբողջովին ապակինվել է և վերադառնում է իր ընտանիքի մոտ։ Սա հաղթանակ է նշում բժիշկները։ Janet Mendes-ին ընդգծում է, շնորհակալ եմ Աստծուն, որ կարողացա հաղթահարել սարսափելի հիվանդությունը։ Արամ Մովսիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։